Ամեն մի աչք բաղկացած է աչքից և հոգուց։ Եվ եթե աչքի աչքը կենցաղի ու ֆիզիկականի համար է, նայելու և նկատելու համար, ապա աչքի հոգին տեսնելու համար է, ներթափանցման համար։ Չեմ հիշում, թե որ դասարանում եմ կարդացել։ Ծիծեռնակը բույն էր շինում, և շինում էր, և երգում։ Ամեն մի շյուղ կպցնելիս առաջվա բույնն էր հիշում։ Թերևս հենց այդ պահից առաջին անգամ զգացի, որի մազգի իմ նախնիների պատմությունը լի է եղել աղետներով, քանդված ու ավերված շեներով։ Եվ երևի այդ պահից այլ կերպ սկսեցի նայել իմ հորն ու մորը, իմ տատի աչքերին։ Ավելի ուշադիր և արդեն ոչ միայն ականջով, այլ նաև հոգով սկսեցի լսել իմ մելքում պապի թաղծոտ երգերը։ Ես սկսեցի կռահել, թե ինչու հայրս թարմ նվագելիս ծանր հոգոցներ էր հանում, երբեմն նույնիսկ արտասվում, ինչն այնքան չէր սազում նրա հաղթմարմնին։ Գուցե ինչ-որ մի պահ հասնեմ իմ մանկությանը, երբ մեր բալենու կանաչ տերևի տակից ժպտուն գլուխներ հանում ու նորից թաքցնում կարմրավուն բալը։ Երբ բարեկամ հարևանների ձիգ-ձգած ուղանկյուն սպիտակ պաստարին հատուկենտ և ապա կարկուտե թրախկոցով թափվում է թութը պառաված ու շռայլ թթենուց։ Երբ մոտակա բլրի գագաթից մի մանուկ առաջնորդի հրամանով երկու տասնյակ մանուկներ կապույտ ու կանաչ խառնելով իրար ծիծաղելով գալարվում ենք մինչև պղտոր արվակը։ Երբ երկու թևերի լայն տարածքի չափը մեզ թվում էր աշխարհի բոլոր չափումներից ամենամեծը։ Երբ ես, Հենրիկ կոչվածս, Արամ էի, Արամ, և նույնիսկ Սարոյան էի, Վիլյամ Սարոյան, գուցեև այնքան դժվար չէ լինել Սարոյան, գուցեև բոլոր մյուսների սխալն էլ հենց այն է, որ մենք հենց քայլքի սկզբից մեր քայլերն ուղում ենք մեզանից դուրս, քայլում ենք քայլում ամեն քայլի հեռանալով մեզանից, ինքներս մեզանից։ Եվ դառնում ենք մի քիչ ուրիշ, չափազանց այլ, չափազանց սովորական ու միանման։ Ես համոզված եմ, որ մարդկային ամբողջ պատմության մեջ տեղի ունեցող բոլոր երևույթները տեղի ունեցած պետք է լինեն դեռևս Ադամի և Եվայի փոխհարաբերության ընթացքում։ Չէ՞ որ Ադամի ու Եվայի մեջ եղել է թե սեր և թե ատելություն, թե կարոտ, թե զզվանք, թե պատերազմ և թե խաղաղություն։ Աշխարհում կարելի է ապրել երկու տրամաբանությամբ՝ նվիրողի ու վերցնողի տրամաբանությամբ, որ իսկապես մեծ իմաստով շահում է նա, ով իրեն նվիրաբերում է մյուսներին, և ոչ թե նա, ով պոկում է, խլում է, թռցնում։